Germaniai Bundestagi Kogmits Hayot Tsegaspanutyan Tsanachumə Hayastanyan Portsagetnerə Hamarum En Kich Havanakan. Եթե իրենք ընդունեն, դա կընդունեն 1 տարի առաջ հարյուրամյակի ժամանակ, որովհետև դա ամենալավ առիթներ, որ ընդունվեր, երբ որ Գերմանիայի նախագահ պաշտոնական հայտարարությունով հանդես եկավ. Austriei parlamentul întunez. Մեծ երկրները, փոքր երկրների խնդիրները հաճախ որպես ճնշման գործիք են օգտագործում կարևորագույն հարցերի դեպքում։ Չի բացառվում, որ Բունդեսթագում բանաձևի քննարկումը կրկին հետաձգվի մինչև 2017 թվականի ընտրություններ։ Մինչև որ կհավաքվի նոր Բունդեսթագ եւ այդտեղ արդեն պարզ կլինի, թե ուժերը ինչպես տրամադրված կլինեն, որովհետեւ բացահայտ է, որ եթե այս եթե հարցը հասնի քննարկվարկությանը, եթե դրվի քվեարկության, ապա սա աներկբայորեն ընդունվող բանաձև է։ Կհաջողվի ի վերջո բանաձևը դնել քվեարկության։ Պետք է հասկանանք, որ թուրքերը Գերմանիան ոչ թե քամյան քանակապես են շատ, այլ իրենք բավականին ազդեցիկ են նաև քաղաքական կուսակցություններում։ Արդեն երրորդ անգամ ներկայացված ցեղասպանության ճանաչման բանաձևը ըստ բանախոսների աննախադեպ է, քանզի այստեղ 1915 թվականի կոտորածները բնութագրվում է կոնկրետ ցեղասպանություն բառով։ Նշվում է նաև Գերմանիայի մեղսակցությունը հայոց ցեղասպանությանը։ Այստեղ հստակ նշվում է Գերմանիայի պատասխանատվության հարցը։ Իրեն գերմանացիները առանցին առաջինը նշել են իրենց որպես պատասխանատուն և մեղսակից այս հանցագործությունը և հետո նոր մեղադրում են Թուրքիային։ Դա նաև թույլ է տալու խուսափել հետագայում, եթե բանաձև ընդունվի, որ Թուրքիայի կողմից մեղադրանքների, որը Թուրքիան միշտ հնչեցնում է։ Պարոն Բոզոյանը շեշտում է, որ Եվրոպայում խիստ քննադատողական վերաբերմունք կա Անգելա Մերկելի նկատմամբ, քանզի վերջինիս թուրքերին խրախուսելու քաղաքականության հետևանքով այսօր ողջ Եվրոպան հայտնվել է Թուրքիայից կախվածության մեջ։ Սա շատ լավ գիտակցում են նաև Թուրքիայում, հետևաբար փորձում են հնարավորինս իշահ իրենց ծառայեցնել այդ հանգամանքը, գերմանացիների հետ բանակցության թեմա դարձնելով նաև հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրը։ Թուրքիան քանի որ գիտակցում է, որ Գերմանիայի համար դա երկրորդական խնդիր է, բայց այնուամենայնիվ գերմանացիները կարող են ընդունել դա։ Բնականաբար այդ հայոց ցեղասպանության ընդունման խնդիրը նույնպես դառնում է սարկակման առարկա, և այս հարցում գերմանացիները մի հաճույքով կգնան զիջումների այս հարցում, փոխարենը փորձելով կորզել որոշակի օգուտներ այլ հարցերի շուրջ։ Բանաձևի հնարավոր ընդունումը արդեն իսկ անհանգստության առիթ է հանդիսացել Անկարայում։ Թուրքական արտաքին գործերի նախարարությունը զգուշացնում է, որ դա վատ կանդրադառնա թուրք-գերմանական հարաբերությունների վրա։ Գենոցիդ բառը ինքը իրավաբանական տերմին է։ Ի վերջո մենք շատ դեպքերում այս բառի կարևորությունը երկրորդ պլան ենք մղում, ասում ենք, դե ինչ կապ ունի այդ բառը կասի թե չէ։ Շատ մեծ կապ ունի, որովհետև գենոցիդ բառը ինքը կիրառում է և օգտագործում և ընդունում է, ինքը միանգամից հարցը բարձրացնում է այլ հարթություն, ինքը բարձրացնում է միջազգային իրավունքի հարթություն, որովհետև այդ բառի հետևում կանգնած է ՄԱԿ-ի կոնվենցիաներ, այդ հարցի հետևում կան փոխհատուցման մեխանիզմներ եւ այլն։ Բոլոր դեպքերում վերլուծաբանները խորհուրդ են տալիս չոգևորվել Բունդեսթագ բերված ցեղասպանության բանաձևի առիթով հերթական անգամ չհիասթափվելու համար։